Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրների ոչ պաշտոնական գագաթաժողովին մասնակցության նպատակով Հայաստան ժամանած Բելառուսի Հանրապետության նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հանդիպել է Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի հետ։ Ալեքսանդր Լուկաշենկոյի եւ Գագիկ Ծառուկյանի անձնական ջերմ հարաբերություններն արդեն տևական ժամանակ է ծառայում են ի նպաստ Հայաստանի եւ Բելառուսի տարբեր բնագավառների միջև համագործակցության ընդլայնմանը։ Դերևս նախորդ տարվա հունիս ամսին Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի եւ Բելառուսի Հանրապետության նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հանդիպման ժամանակ պայմանավորվածություն էր ձեռք բերվել խորացնել հայ-բելառուսական առևտրատնտեսական կապերը, կազմակերպել երկու երկրների գործարարների փոխադարձ այցելություններ։ Հայ-բելառուսական գործարար շրջանակների համագործակցության համակարգման աշխատանքները Ալեքսանդր Լուկաշենկոն առաջարկել էր Գագիկ Ծառուկյանին։ Այս հանդիպմանը հաջորդեց շուրջ երկու տասնյակ բելառուս գործարարների ժամանումը Հայաստան։ Այցի շրջանակներում բելառուս գործարարները հանդիպեցին Գագիկ Ծառուկյանի հետ, ծանոթացան Հայաստանի բիզնես միջավայրին, հանդիպումներ ունեցան պետական բարձրաստիճանայրերի և գործարարների հետ։ Ստորագրվեցին մի քանի տասնյակ համաձայնագրեր տնտեսության տարբեր ոլորտներում համագործակցության խորացման նպատակով։